Երկրի զարգացումը եւ բարեկեցությունը մեծապես կախված է բարձրորակ աշխատուժի արկայությունից եւ արդյունավետությունից, մասնավորապես բնակչության զբաղվածության, թերզբաղվածության եւ գործազրկության մակարդակներից, աշխատանքի շուկայի կազմից։ Բացի այդ, զարգացող երկրների համար, ինչպիսին Հայաստանն է, զբաղվածության մակարդակ նախկացության նվազեցման առաջնակարգ նախապայմաններից մեկն է։ Շուրջ 20 տարի է, ինչ նոյեմբերյան քաղաքում գործում է նոյեմբերյանի զբաղվածության տարածքային կենտրոնը։ Այս 20 տարիների ընթացքում կենտրոնում գրանցվել են շուրջ 5000 աշխատանք փնտրողներ, այսօրվա դրությամբ կենտրոնում գրանցված է 606 աշխատանք փնտրող։ Եթե նախկինում զբաղվածության տարածքային կենտրոնները գրանցում էին գործազրկներին եւ միայն վճարում գործազրկության նպաստ, ապա այսօր Հայաստանի կառավարության կողմից իրականացվող գործազրկության նվազեցման ուղղված քաղաքականության արդյունքում իրականացվում է բազմաթիվ ծրագրեր։ Ինչպես նշեց նոյեմբերյանի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Սամվել Բուդախյանը, այս պահին ընթացքի մեջ է թվով 9 ակտիվ ծրագրեր։ Անց են կացվում մասնագիտական ուսուցման դասընթացներ, մասնագիտական կրթություն ունեցող, սակայն աշխատանքային փորձ ունեցող երիտասարդների համար կազմակերպվում է աշխատանքային պրակտիկա։ Ուրեմն անցած տարի ունենք արդեն 4-ը, որտեղ սկսվել անցած տարվանից, այսօր արդեն ունենք 1-ը գոթի բժշկական ամբուլատորիայում արդեն որպես բուժքույր անցնելու մասնագիտական պրակտիկա, այսպես ասած, հետագայում որակարում ձերբերելուց հետո կընդունվի կընդգրկվի աշխատանքի։ Ուրեմն կարող եմ ասել նաև, որ կառավարությունը ընդունել է մի կարգ, որ հողից օգտվածները կարող են ընդգրկվել մասնագիտական ուսուցման կուրսերում, այսինքն չկար մի ժամանակ կարող էին միայն գործազրկները, իսկ հիմա այդ հնարավորությունը թույլ է տրվել, նրանք չեն կարող ստանալ գործազրկության նպաստ, բայց կարող են ընդգրկվել մասնագիտական ուսուցման դասընթացներին և հետագայում իրենք իրենց համար աշխատանքի պայմաններ ստեղծելու համար։ Կառավարության կողմից ծրագիր է իրականացվում նաև զբաղվածության տարածքային կենտրոններում հաշվառված աշխատանք փնտրող չզբաղված հաշմանդամների համար։ Ծրագրում ընդգրկված յուրաքանչյուր հաշմանդամի համար աշխատանքի հարմարեցման նպատակով փոխհատուցվում են գործատուի կողմից կատարված աշխատանքի միջոցների, գույքի, ծարքավորումների, աշխատանքային գործիքների ձեռքբերման և տեղադրման հետ կապված ծախսեր։ Մենք արդեն 2011 թվականին ունեցել ենք մեկ դեպք արդեն, որ կատարել ենք աշխատանքի հարմարեցում, հաշմանդամի համար բոլոր պայմանները ստեղծվել են պետության կողմից 200,000 դրամի կարգի գումարով, ուրեմն ձեռք ենք բերել սեղան, ձեռք ենք բերել աթոռ, ու կարի մեքենա համապատասխան իր ցանկությամբ, իր բանով համապատասխան բոլոր սարքավորումներով։ Եվ գործընթացը շարունակվում է, այսօրվա դրությամբ արդեն իսկ գրանցվել են 6 հաշմանդամներ, աշխատանք փնտրող չզբաղված հաշմանդամներ, որոնց հետ հույս ունենք կատարենք նաև մասնագիտական ուսուցում և տեղավորենք աշխատանքի։ Զբաղվածության մարզային և տարածքային կենտրոններն իրականացում են նաև ձեռնարկատիրությամբ զբաղվողներին աջակցության ծրագրեր։ Բազմաթիվ ծրագրեր կա, այսօր մենք կարող ենք ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվողների համար ուրեմն ֆինանսական միջոցներ ներդրել և նրանց պետ ռեգիստրի վկայականը պետության միջոցներով կարող ենք ձեռք բերել։ Ես առից օգտվելու բոլորին կդիմեմ, ովքեր որ կուզեմ ձեռք բերել այդ վկայականը պետ ռեգիստրի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու համար, դիմեն մեզ, մենք կարող ենք աջակցել իրանց և սահմանակ փակ պատասխանատվության ընկերություն ստեղծելու համար, ուրեմն մենք կտրամադրենք նաև կնիքին ձեռք բերման համար գումար, անվանափոխության և անվանահաստատման համար գումար, այդտեղ ամենը կարող ենք կատարել կենտրոնի միջոցով։ Այնպես որ այսօր բոլոր հնարավորությունները կան, նախկինի նման չի, ես ասում եմ կառավարությունն արդեն իսկ ունի բազմաթիվ պլաններ, ծրագրեր կան բազմաթիվ, որ կարող են օգտվել։ Նախկին տարիներին զբաղվածության տարածքային կենտրոնները համաշխարհային պարանի ծրագրի սնունդ աշխատանքի դիմաց ծրագրով կենտրոնում գրանցված գործազրկների ուժերով համայնքներում իրականացնում էին մի շարք ծրագրեր։ Ցավոք անցած տարվա մայիս ամսից դադարացվել են արծաթրող աշխատանքները, չգիտենք ինչու, չգիտենք ինչ պատճառով, բայց մի բան հաստատ գիտենք, որ համայնքները դրանից տուժվում են, որովհետև կատարում են մեծ աշխատանքներ, մաքրման աշխատանքներ, չերահեռացումների և այլն ճերագծերի նորոգում ու բազմաբնույթ աշխատանքներ են կատարում, բայց այսօր ծրագիրը դադարացված է, չգիտենք ինչքան ժամանակով երբ կվերասկվի։ Կար մի ժամանակ մի ստերոտիպ, որ մարդիկ չէին ուզում ընդգրկվեն, չէին ուզում, բայց արդեն վերջին տարիները ես ասեմ, որ մարդիկ
արդեն աշխատանք էր դա, թե կուշ ժամանակավոր, բայց մարդիկ աշխատանք էին, գումար էին ստանում, կատարում էին այն աշխատանքները, ինչ որ ասենք այսօր մասնավորն է առաջարկում, չէ, պամորություն կամ չգիտեմ ինչ, բայց պետությունը վճարում էր և դա համարում էր որպես աշխատանքային ստաժ, արդեն մարդիկ հասկացան, որ իրոք դա իրանց համար մեծ գործ է և արդեն ընդգրկում էին։ Եթե փնտրում ենք աշխատանք կամ փորձում եք գտնել նորը, դիմեք զբաղվածության տարածքային կենտրոններ։ Միայն 2011 թվականի ընթացքում նոյեմբերյանի զբաղվածության կենտրոնի բարեխիղճ և նվիրված աշխատանքի արդյունքում 68 մարդ ապահովվել է աշխատանքով։ Պատահական չէ, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի կողմից Սամվել Բուդախյանն արժանացել է շնորհակալագրի։ Ուրեմն ես շատ ուրախ եմ ձեզ մեր մարզային հեռուստաընկերությանը, որ առիթ հանդիսացավ, ուրեմն ես բոլորին կոչ եմ անում մարդկանց, դիմեք մեզ, մի հուսահատվեք կամ չգիտեմ ասեք ինչ են անելու, որ ինչի համար, ինչ պատճառով, ես ասեմ, նորից եմ ասեմ, կան ծրագրեր, բազմաթիվ ծրագրեր, երիտասարդներին կուղեին խոսքս, ովքեր ավարտել են բարձրագույն ուսումնական հաստատություններ, պետական թե մասնավոր քոլեջներ, կան հաշվառում են, որպեսզի կարողանան այս երիտասարդության համար ծրագրերը ծրագրերի մեջ ընդգրկվելու համար, ասում եմ, մասնագիտություն ունեցող, սակայն աշխատանքային փորձ չունեցող մարդկանց, այսօր մենք մանկավարժ հոգեբանների ունենք, որ կարող ենք ընդգրկել այդ պրակտիկայում, հետագայում պրակտիկա ձեռք բերուց հետո, փորձ ձեռք բերուց հետո արդեն կարող է շուկայում, աշխատաշուկայում իրենք արդեն որպես դառնան մրցունակ, առաջնային և տեղավորվեն աշխատանք։